կորպորատիվ գրադարան, բայց հանկարծ թյուր կարծիք չստեղծվի, թե անհատների համար այս գրքերը չկան հասանելի վաճառքում եւ այլն, որովհետեւ այո, թիմերը թիմեր, բայց այդ յուրաքանչյուր մարդ այդ թիմից դուրս ինքը անհատ է, այո։ Համաշխարհային թոփ գրքերը ոչ թե հրատարակում ենք ուղղակի կամայականորեն, այլ այն բոլոր գրքերը, որոնք որ կտան արժեք, այսինքն կզարգացնեն կորպորատիվ մշակույթը։ Երբ խոսում ենք արդեն թիմային զարգացման մասին, գործարարի ձեռքի տակ ավելի հասանելի հենց հայերենով գրականության մասին, որը պետք է օգնի հենց բիզնեսում, նեղ մասնագիտական ոլորտներում, արդեն բնականաբար գալիս է այս խնդիրը լուծելու հարցը։ Մենք եկել ենք կանգնելու գործարի կողքի, որ ասենք, որ պետքա ոչ կարծրատիպային մտածելակերպ, այլ աճի մտածելակերպ։ Մարդիկ երևի չգիտեն, որ սրա պահանջն իրենք ունեն, բայց մեր գործը նաև տեղ հասցնելն է, հա, բոլոր այդ մարդկանց, գործարարներին ու թիմերին, որ այս գրականությունը նրանց աճի հնարավորություն է տալու։ Հրատարակության անունից էլ հենց կարելի է ձեր գաղափարախոսությունը հասկանալ։ Կորպորատիվ գրադարան։ Այո։